Նշեմ, որ այսօրվա ընդդիմության կեցվածքը բացարձակ համարժեք չի այն իրավիճակին կամ այն քաղաքականությանը, որ իրականացնում է այսօրվա իշխանությունը։ Նկատել եք վերջին շրջանում այսօրվա հանդիպման առիթներից մեկն էլ այն է, որ նկատվում է, որ Facebook-ը, լրատվամիջոցները ընդդիմությունը այսպես միմյանց դեմ այսպես անհանդուրժողական կեցվածք է որդեգրել, ոնց ասեմ, պարզ երևում է, որ իշխանը սեղանի այսպես կողքը նստած ժպտում են իրար, բայց սեղանի տակից ոտքով իրար են արվածում, նույնիսկ ոչ թե ոտքով, այլ քացով իրար արվածում են, եւ դա բավականին բարձր մակարդակ է դա ասել։ Եվ իսկապես սա համարժեք չի այն իրավիճակին, որ այսօր մեր պետության հետ կատարվում է։ Մենք չենք կարող ի վերջո մի շատ կարևոր հարց մեզ չտանք եւ չպատասխանենք։ Հասկացեք, եթե այս արդին մենք մի քիչ համարձակություն, տղամարդկություն, քաղաքական կամք ունենանք եւ անադառնանք, շատ արդյոք դուրս կգան։ Չենք ուզում խոսել այն մասին, թե ինչպես ծնվեց Նիկոլը։ Չենք ուզում ասել ոչ թե Նիկոլն է ծնել Նիկոլիզմ, այլ Նիկոլիստն է ծնել Նիկոլին։ Այս հրեշին մենք ենք ծնել։ Յուրաքանչյուրս մեր չափով է մասնակցել այդ գործողություններին։ Գիտեք, հեշտ է ասել. Հա, մի գիշերվա ընթացքում Ամերիկան, Թուրքիան, Ռուսաստանը, Սորոսը եկան, մնացին մի գիշեր, այստեղ գնացին ու այս բիճը ծնվեց։ Չէ, ինքը բիճ չի, ինքը անօրինական ծնուն չի, ինքը ընկեցիկ չի։ Կնախանձեին շատ երեխաներ, ես ծննդի ժամանակ այդպես կերակրվեին։ Գիտեք, անադարձ շատ կարճ։ Այս բանակից թռած հիշում եք, երբ եկել է Հայաստան ասել, որ այդ ժամանակ Իջևանը գնդակոծում էի, ես գերագույն պատգամավոր էի և լավ գիտեի այդ մասին։ Ինքը փախավ, ծնողներին թողեց այնտեղ, մի հիմար օրենք կար, որ ինքը կարող էր ազատվել բանակից, եկավ Հայաստան, տարբեր բաներ են ասում, թե ինչ է ազատվել բանակից, բայց տկլոր, անտեր եկավ այստեղ, որ շատ արագ եկել, տեսավ, կարողացավ տուն ձեռք բերել, չգիտեմ, ավտոմեքենա, գրասենյակ եւ այլն, խնդիրը որն էր, որտեղ սերիկա բնավորությունն էր, կարողացավ, օրինակ, մարդկանց շանտաժ ենթարկելով փող գործել։ Ես հիշում եմ, որ ես մի քանի ամիս առաջ մի հաղորդաշար ունեի կապիտուլացիայի հաղթարշավը, 5-րդ թվարկման ժամանակ ուղղակի թվարկում էի, թե ինչ անցագործություններ ենք արել եւ ինչու են իրեն ներել։ Հիշում եմ, որ նույնիսկ Միքայել Մինասյանի օրինակն էի վերել, որ երբ ինքը ուրեմն վիրավորել էր Միքայել Մինասյանի ընտանիքին, Ստեփան ինչ էր արել Միքայել, ասել էր, արի քեզ կաշառեմ, մենակ մի գրի ընտանիքի մասին, եւ կաշառել էր։ Վստահ եմ, որ այդպիսի ընտանիքներ, այդպիսի մարդիկ շատ են եղել, եւ դրա համար այսպես արագ-արագ կարողացել է տեղավորվել, տնավորվել, ավտոմեքենա ունենալ եւ այլն։ Հետո պարզվեց, որ թեկուզ իշխանության հենց ներսում կան առանձին թևեր, սկսեցին իրեն պատվեր տալ, այս սրա մասին կգրես, այսքան գումար կստանաս, կամ այս մի հոդված կանես, այսքան գումար կստանաս։ Ես ինչ որ ասում եմ, պատասխանատու եմ ասածս համար, հաղորդման ընթացքում եմ ասել եմ, որ այս մարդը այդպես կարողացել է փող աշխատել, այս մարդը այդքան ճիճուի է եղել լրատվական դաշտում, բայց փոխանակ աղաշները կտրեին, որտեղ նորմալ տղամարդիկ ոչ թե կաշառք կտային, որպեսզի ինքը չգրեր, այլ ակաշները կտրեին եւ վերջ։ Եվ այդպես բուծեցինք այս մարդը, բայց իր ապոգեյը իշխանության գալուց 2-3 տարվա ընթացքում տեղի ունեցածներ։ Այս վերջերս նայում էի Արմեն Աշոտյանի ուրեմն լայվը, կենթանի եթերը։ Եթե ասեմ, Արմենին շատ հավանում եմ, լավագույն լրջագույն պրոֆեսիոնալ է։ Երևի միջազգային դիվանագիտական այդ արարողակարգային նյուանսները ոչ ոք Արմենին նման չկարողանա պատկերացնել։ Ինքը լավ դիվանագիտ է, հասկանում է արտաքին քաղաքականությունը, մի լավ, շատ լավ հատկանիշ էլ ունի, որ տղամարդկային որակ ունի, որովհետև պարզվում միայն ինտելեկտ ունենալ, խելացի լինել, չգիտեմ ինչի ոլորտների տիրապետել քիչ է, պետք է մի քիչ տղամարդկային որակ ունենաս, որտես մեզ ավիմ են, ինքդ էլ ավի ես, տեսնեն այդ շակալությունն անում, քիթը բերաններին գաս, սատկացնես, այ Արմեն այդ որակն էլ ունի, դրա համար էլ ամբողջական եմ դիտում իր կերպարը։ Դրանով հանդերձ արգել է Արմեն, ընկեր, այն հիմնական հարցերին, որ պետք է պատասխանեիր, որ ձեր նկատմամբ ունի հասարակությունը, իմ ընկեր Արմենը, որը իմ հանրակացային ընկերն է, ուսանողական, շատ պինդ տղա էր, իմ այլ դոկտոր, պրոֆեսոր է, որ ինձ ասում է, ասախի եք մեզ էշի տեղ դնում, մի հատ ասեք, դուք ոնց արեցիք, որ սա եկավ իշխանության, այդ հարցերին պատասխան չես տալիս, ընկեր, Արմեն ջան, այդպես չի։ Օրինակ, ես իմ հաղորդման մեջ էլ էի բարձրացրել, ինչու պետք է Սերժ Սարգսյանի երրորդ անգամ առաջադրվել պետության ղեկավարի պաշտոնում,
չգիտեմ, ինչու՞ չես անդառնում այդ արցին։ Այդ որ ասում ենք լավ, այնտեղ որովհետև ինչ որ գործարարներ մարդիկ կային, որոնք հարստացան բանման, դրանք կարևոր են, բայց շատ երրորդական, չորրորդական նշանակության արցին։ Ասում եմ, այս կարևոր արցին կարող եք ասել, որ ժողովուրդը հասկանա, ինչ է տեղի ունեցել։ Այն շատ կներեք այդ ծիծաղելի, երբ ասում ենք, որովհետև պետք է բանակցային պրոցեսը մինչև վերջ հասցնեն։ Դե լավ եղա, ոչնչացնում եք այդ գիտությունը, այս ոլորտը, քաղաքականությունը ու քաղաքագիտությունը։ Այդպես որ լինել, ուրեմն Ռոբերտ Քոչարյանը պետք է ծերս արձան ինչ փոխանցեր։ Կամ այս, ինչ ասեմ, այս երկու տարին էլ կարող եմ 5 տարի հետո ասի, դե գիտեք, լավ հակին բան կտալու, բան չեմ կարող իշխանություն անձնել, սահմանադրություն փոխի եւ այլն։ Շատ բարձ կարող եք ասել, չէ՞։ Կամ ռադիոտունը, գիտեք, շատ կարևոր բան է, ռադիոտունը այդ ժամանակ ինքը 300 հոգի ուներ իր կողքին, 250 հոգին սպասեցի Չարենցի արձանի մոտ, այդ շատ մանրամասն եմ ներկայացրել, տեղյակ եմ, մի խոսքով, եթե դուք հետաքրքրվեք, կտեսնեք, 50 հոգին մտան գրավեցին ռադիոտունը, ասում ես, որ պետք չէր սպանել, այո, չնայած միջազգային կոնվենցիաներով, միջազգային նորմերով, եթե ռազմավարական նշանակության օբյեկտի վրա արձակում կա, եթե զգուշացնում ես, չի կարգտում, կարող ես ոչնչացնել։ Եվ որը մեկը հալատ կանի, որ կասի ինչու, որովհետև միջազգային նորմ է դա։ Լավ, չենք ոչնչացնում, կարող էինք, չէ, ձերբակալել, հա, ես երեշին, կրկնում եմ 300 հոգի էին, կարող էինք, չէ, այդ որտեղ ծմեց այդ միտքը, որ չկարելի ոչնչացնել, ոչ ձերբակալել, կրկնում եմ ձերբակալել։ Ցանկացած տարբերակ, եթե այս հարցերը չեն ստանում իրենց հստակ գնահատական վերլուծություն, ճիշտ պատասխանը, ցանկացած տարբերակ կարելի է իսկապես գցել շրջանառության մեջ, ինչ հիմա արվում է եւ ոչ օգուտ հանրապետականի եւ Սերժ Սարգսյանի։ Սա է իրականությունը, եղբայր։ Շատ բաներ կան պետք է ասել, բայց գիտեք, մարդ որ ծնվում է, իր հետ բերում է իր բնությունից տրված սահմանադրությունը, որտեղ կա նաեւ սխալվելու իրավունքը։ Սխալվել, եթե մարդ չի սխալվում, ուրեմն նա մարդ չէ, ռոբոտ է, ոնց կարող է մարդ չսխալվել։ Հիմա նույն այս դեպքում սխալվել է կուսակցությունը, ավելի ճիշտ չի լինի, ներողություն խնդրի, որ սխալվել ենք, բա ներողություն ինչի համար է։ Որպեսզի ամոզիչ լինի, որ եթե ես այս ամեն ինչը եղել է, եկել եմ այսօր, գնում եմ ընդդիմություն եմ գնում իշխանապահության, որպեսզի մարդիկ հավատան, որ ճիշտ է, որ ինքս իր սխալը խոստովանել է, բայց եթե ծածկա դպոց է արվում, իմ ընկերը Արամելը պետք է ինձ արսայտում նեք ինչ տեղ դրել։ Այդպես չի լինում։ Կամ, տեսեք, հիշում եք 18 թվականի ապրիլին ինչ էր կատարվում խորհրդարանում, այն ուժերը, որոնք այսօր ընդդիմադիր դաշտում են, ամեն ինչ անում էին, որ իրենց նվիրվածության չափը շատ ավելի բարձր տոկոսով տային։ Այսօր ստացվել է այնպես, որ այդ ուժերից երկուսը այսօր ղեկավարում են այս շարժումը, այդ ուժերից երկուսը։ Եղբայր, ես կրկնում եմ, կարելի է չէ բացատրել, որ մարդ իրավունք ունի նաև կուսակցությունը սխալվելու։ Հավատացեք, որ այդ հարթակը, այդ հրապարակը շատ ավելի մարդաշատ, շատ ավելի ազնիվ զգացողություններով եւ ավելի նվիրված կլինի, քան այն, որ ուզում ենք թաքցնել։ Այդպես չի կարելի։ Եվ մի բան, Արմեն ջան, իմ հրաշալի բարեկամ, մի քիչ վիրավորական բան է, երբ ասում ես, լեգեք տեսնենք, ով է միայն մենք էինք պայքարում իր դեմ 18 թվականին, մեկ էլ Աղվան Վարդանյանը։ Այս էլ Աղվանյանը նտրվում է, այո, Աղվանը տղամարդու կեսված որդ է գրեց, որ իբր օբյեկտիվ լինի։ Ազնիվ չես ստեղ, ընկեր, պիտի ասեմ։ Գոնե կային մարդիկ, որոնք 18 թվականի ապրիլից ասում են, այս սերիկային չի կարելի իշխանություն տալ, նաև ձեզ էլ ասում էին, ձեզ ծեծելով իրեն տալիս ընտրել, ինչ արեց ինքը, դու հրաշալի ելույթ ունեցար, հիշում եմ, Մարգարիտը, Եսայանը, Սաղաթելյանը, Արման, չգիտեմ, Արփինեն, բայց եղբայր, մյուս կողմից էլ ասել էի, որ այս 11-ը կամ 13 հոգին ձայն կտակ Նիկոլ Փաշյան այս վիժվածքին, որպեսզի վարչապետ դառնա։ Հիմա այդքան ինֆորմացիան կա, դուք ասում եք, միայն մենք էինք պայքարում Արման Վարդանյանի հետ։ Այդտեղ արդեն ճիշտ չէ, վիրավորում եք մարդկանց, այն մարդկանց, որոնք ձեզ ասում էին, չի կարելի այդ վիժվածքին իշխանություն տալ։ Հիմա դափները վերցրել եք, մենք ենք որ կանք։ Ես կարծում եմ, մի քիչ պետք է խմբագրեք ձեր մոտեցումը, այդ նշաձողը, որ դրել եք ձեզ համար, եւ որովե մեկին արդեն մոռացել եք, որ մարդիկ կային, որ իրենց վրա այուանք էին վերցնում, հա, շատ վատ էին անում այդ սերիկանները, որ դագաղ էին ման տալիս, բայց մի մոռացի, որ ձեր ձայների քվեով, ընդ որում դուք ասում էիք, եթե պետք է երկու ձայն ավելենք տալու, տվեցիք այդ ձայները։ Հիմա եթե ասում եք, դրանք դավաճանեցին, այդ դեպքում ինչի՞ կուսակցությունը հայտարարության հանդես չեկա, որ Պողոսը, Պետրոսը, Փանոսը, չգիտեմ, ով դավաճանեցին,
Ահա այդ խաղը այնքան պարզ էր։ Հետո որ խոսում եք, ասում եք, տեսեք, միակ կուսակցություն ենք, որ, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանին, որ դատարանում էր, չգիտեմ, բանտում էր, մենք պաշտպանեցինք, գիտեք, դաշնակցության ուղղված կսմթոց էր դա, ես հասկանում եմ դա, բայց հասկացեք, որ այս պետության քաղաքական դաշտը չի սկսում հանրապետականով վերջանում դաշնակցությամբ, անտեսում եք բոլորին, այստեղ պետք է ընկերական բարեկամական խորհուրդ տամ, մի քիչ կարողացեք շատ ճշմարիտ, ճշգրիտ նայել ինչ է եղել, որտեղ ամբողջական ճշմարտությունը միայն կարող է խոսել ճշմարտության մասին և ամբողջական ճշմարտությունը միայն կարող է համոզիչ լինել։ Այս թեման ավարտելու ասում եմ հետևյալը, շատ պատասխանատու ասում եմ, կամ Սերժ Սարգսյանը, կամ դու, Արմեն ջան, պատասխանատու հայտարարում եմ, ես պատրաստ եմ նստել ձեզ հետ, բայց եթերում քննարկեն, եթե դու, կամ Սերժ Սարգսյանը, կապացուցի, որ երրորդ անգամ Սերժ Սարգսյանի, ուրեմն, առաջի դեմք վարչապետ առաջադրելու այդ բանը բխում էր մեր ազգի պետական շահերից, ազգի և մեր պետության շահերից, և ոչ թե խմբակային շահն էր դա բավարարում, ես ներողություն կխնդրեմ, անկեղծ եմ ասում, ես այդքան ուժ համարձակություն ունեմ, եթե կլինի այնպես, որ կարող եք բացատրել, որ ասենք մի 2-3 տարի առաջ 18 թվականից մի երիտասարդ կար, որ օպերայի ազատության հրապարակում ուրեմն տոնածարել դրել, բռնեցին եւ կարծեմ դատապարտեցին մի քանի տարով, եթե դուք կարող եք բացատրել, որ ռադիոտուն ռազմարական նշանակության օբյեկտ մտնող այս ոչնչությանը չեք ձերբակալել եւ դա բխում էր ազգի և պետության շահից և ուրիշ բան չկար այդտեղ, հավատացեք, կրկնում եմ, ներողություն խնդրեմ եւ ընդհանրապես դուրս գամ քաղաքականությունից, ասեմ, որ ռադիոտունը երբ գրավվեց իր կողմից այս 2 տարում, այդ պահից սկսվեց պետական ներաշրջումը, ես առաջի օրվանից եմ ասել սա պետական ներաշրջումը, ոչ թե հենց 18 թվականին եմ ասել, ապրիլին, որ սա պետական ներաշրջումը իրականացվում, այդ պահից արդեն ժողովուրդը տեսավ ոնց կարողանում մտնել ռադիոտուն, թքել օրվա իշխանությունների վարկին, արժանապատվության վրա, դուրս է գալիս ոչ ոք, ոչինչ չի ասում, որում սա է մեր տեր տնօրենը, պատահական չի, որ երկու օր հետո արդեն Երևանի փողոցներում զինվորականները, զինվորական ակուստով էին կոչում, գոռում Մերժիր Սերժի, ինչ եմ սա ասում, որպեսզի համոզիչ լինենք, պիտի անկեղծ լինենք, միջին վիճակագրական մտավոր կարողություն ունեցող մարդը, ոնց որ իմ ընկեր Արամն է, որը դոկտոր պրոֆեսոր է, ասում եմ, եղբայր, մեզ հետ անկեղծ խոսեք, ախար մենք գիտենք ինչ է եղել, կարողացեք մարդ տեղեք, ճշմարտությունը ասել, ներողություն խնդրել, որ մենք գանք ձեր կողքը, թե չէ, քանի չեք ներել, կրկնում եմ, եթե դու քո սխալվելու իրավունքից օգտվում ես, բայց ներողություն չես խնդրում, որ դու սխալվել ես, դու նույնը կարող ես վարել, կրկնել։ Հիմա թե ինչ է կատարվում հարթակում, գիտեք, ինձ համար մի քիչ դժվար է ինչ-որ բաներ կարճացել, որովհետև երբ հիշում եմ Վազգեն Մանուկյանը, որ փրկության շարժման այդպես լիդերն էր, մի անգամ եկավ գրասենյակ և տրամադրությունը շատ վատ էր, և մի քիչ որ խոսեցինք, ասեց արդեն, այդ ժամանակ մի քիչ փրկության շարժումը, այն փրկության շարժումը մի քիչ բավականի աջ էր գրանցել և բավականին էներգիա ուներ, առողջ զարգացումների մեջ էր, պարզվում է արդեն կուսակցությունները դրել են, թվաբանություն են արել, թե քանի ուրեմն պորտֆել պիտի ունենան կառավարությունում, չգիտեմ, մարզպետարաններում և այլն, այն դեպքում, որը իսկապես, եթե ուզում եք իմանալ, փրկության շարժման ողնաշարին հարվածեց կուսակցականացնել է, երբ արդեն եկան, ասում չեմ, հենց այսքան նախարար ենք ուզում, այսքան բան։ Ցավով եմ ասում, այդ նույն բանը հիմա եմ տեսնում, կուսակցականացվել է շարժումը, դեմադրության շարժումը եւ ձևակերպվեց որպես ժողովրդական շարժում, շատ ճշգրիտ էր եւ շատ նորմալ ընթանում էր, 40-50 հազարանոց մենք միտինգներ ունեինք, ես սպասում էինք, որ պետք է արվի ինչ-որ քայլ, ի վերջո այս ոչնչությունը պետությունը կործանելու համար 2-300 հոգով գնաց ռադիոտուն գրավեց, այդ դու՞մ առաջ ենք պատասխանատու, կարելի է 40-50 հազար մարդ ավակել գնալ, ասել ազգային ժողով, ասես ասես շրջադարձային օր է լինելու, բոլորը սպասենք, ի դեպ ասեմ, այդ օր Արամին ամոզելի է տեսեք էր, որտեղ մտածում էի գործողություններ նաև կարող է լինել, պինդ տղա է այսպես, մեկ էլ պարզվում է ընդամենայն էր, որ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ ասացին, ինչ, առաս Նիկոլ Հայաստան, նրանք ծափարեցին, դուրս եկան,
Եվ պարզվեց դա էր ուրեմն շրջադարձային դեմ, Ջերբաժաներ լինելու։ Եղբայր Արթուկն էլ միացնում ենք, ասում է Արգաս Նիկոլ Հայաստան արժի 40-50 000 մարդ ավարտել գնալ այնտեղ, որ խորհրդարանում իր ներկայությամբ այդ ոչնչության, ասել Արգաս Նիկոլ Հայաստան եւ վերջ արձելուց են։ Գիտեք, ընկերներ, իմ լավ ընկերներ, մենք նույն դաշտում ենք, եկեք չնեղանանք, եկեք անկեղծ իրար հետ խոսենք եւ մի քիչ իրար ականջալուր լինենք։ Դուք մտաք խորհրդարան, մեկ հիմնական կոչ կար, լոզուն կար, իշխանապողության համար է գնում խորհրդարան։ Հավատում էի այդ ժամանակ, ես պաշտպանել եմ Հայաստան դաշինքը եւ չեմ փոշմանել։ Ես շնորհակալություն եմ այդել, անկեղծ ասեմ, կարող էի այդտեղ առաջ շարքերում նստած լինել ինքներդ էլ, գիտեք, ասել եմ երիտասարդները թողա եւ չեմ փոշմանել, ճիշտ եմ արել։ Բայց գնացիք այդ կոչով մտաք այնտեղ, պարզվում է դուք չունեք այդ գործը, ընդհանրապես մեխանիզմը չունեք, թե ինչպես պետք է իրականացնել։ Նրանք մերժեցին ձեր բոլոր նախագծերը, բայց դու գնացիք նրանց հետ նստեցիք աղի եւ չգիտեմ այնտեղ ծխոտի հարց քննարկեցիք, այն դեպքում որ կարող էիք նոյեմբերի 25-ի լուսումների ժամանակ առաջարկություն արեցի, որ նույն պահին դուք կարող եք կարմիր դահլիճում ունենալ ձեր նիստը եւ այն բոլոր նախագծերը, որոնք այս քայլ արածները մերժում են, կարող եք դուք ձեր նիստում առավելևս տեխնիկան այսօր հնարավորություն տալիս է, որպեսզի հրապարակայնեցվի, բայց չէ, ինչով զբաղվեցիք։ Եվ այսօր օրենքի տեսակետից իրավունք ունեն ձեզ հեռացնել, ձեզ պարզ ասեմ, որտեղ նույնիսկ իրենց իշխանության օրոք չի ընդունվել այդ օրենքը, նախկին իշխանությունների օրենքով ժամանակ է ընդունվել։ Դուք կարող էիք այդ պարլամենտական մշակույթի մեջ կան նման դեպքեր, որ զուգահեռ նիստեր են գնում։ Եվ շատ տրամաբանական հարց առաջանում, եթե նրանք չեն հեռացնում, ուրեմն ձեռը դե որ մնաք։ Պարզ ասում եմ, իմացեք, կողքից թող չբամփասեն, այն ինչ որ կա, ես բարձրացեմ ձեզ։ Եվ ինչն է ցավալի։ Ցավալի, երբ մարդկանց ասում ես, որ չի կարելի կուսակցականացնել շարժումը, դա ուղիղ պարտություն, ամենակարճ ճանապարհն է ժողովրդական շարժման, դիմադրության շարժման, ամենակարճ ճանապարհն է։ Չի կարելի մարդկանց, ովքեր ղեկավարում են շարժումը, այսօր չայտարարեն, ովքեր են դրանք եւ նրանց չներկայացնել հենց արտակի վրա, մեկ էլ ինչ ենք լսում։ Բայց չի կարելի քննադատել շարժումը, դա իոկու թե նպաստ Նիկոլ Փաշինյանի է, մաքուր նիկոլիզմ է սա, ձեզ պարզ ասեմ։ Նիկոլին էլ ոչնչության էլ, որ քննադատում ես, ասում են դե ձեռնտու չի, ու դա այսինքն ձեռնտու է Ադրբեջանին եւ այլ, ինչ է նշանակում, սա աղանդավորական շարժում չի, սա գողական չգիտեմ ինչ չի, սա ժողովրդական շարժում է եւ մարդիկ պետք է տեսնեն, ովքեր են ղեկավարում իրենց, պետք է իմ ընկեր Արամը տեսնի, ում է ինքը լսում, ինչ եք թաքցնում։ Երկու պատճառ կա, մեկը որ չկան ընդհանրապես, կամ որ կան մարդիկ, որոնք կուսակցական ցանկ է, որ ամաչում եք ցույց տալ։ Այս երկու ամիս է հազարավոր մարդիկ ասում են, ուզում ենք ծանոթանալ այդ ղեկավար թիմի հետ, ուզում ենք տեսնել դրանց, ինչ կա այդտեղ, այսինքն հարվածում ենք ժողովրդական շարժմանը, կամ որ ասում են մի կուսակցականացել, ասացի թե ինչ ոբերություն բերեց փրկության շարժմանը կուսակցականացումը, իսկ ով չի զգում դա ինչ է կատարվում։ Առաջարկությունների մեջ կասեմ ինչ, բայց պետք է ասեմ, որ մի տեսակ կռապաշտություն կա այսպես, լիդերների նկատմամբ կռապաշտություն, եւ հատկապես ինչ եմ ասում, որովհետեւ այսօրվա իմ ելույթից, իմ խոսքից հետո տեսնեմ, որ այդ կռապաշտները պետք է իրանց խոսքը ասեն, ֆեյքով կլինի, ուղիղ կլինի, բայց երևույթին եմ ուզում առադառնալ, որ դա քաղաքական առողջ զարգացումների այն հիմնական կաշկանդող գործոններից մեկն է, կռապաշտությունը։ Ես հիշում եմ, որ երբ 15 թվականին, հիշում եք, երրյակը գործում էր, քարյակ էր սկզբից, հետո դաշնակցությունը դուրս եկավ, խորհրդարանում ուրեմն կոնգրեսն էր, ՀԿՏ-ը, բարգավաճը եւ ժառանգությունը, եւ իսկապես քաղաքական լուրջ գործընթաց էր սկսվել, շատ լուրջ գործընթաց էր սկսվել, եւ խնդիրը որն էր, որ հայտ քաղաքական ճգնաժամի մեջ էր պետությունը հայտնվել եւ այդ քաղաքական ուժը ինչ-որ բան էին ուզում փոխել։ Հիմա խնդիր էր դրված եւ քաղաքական զարգացումներ էր գնում, եկել պարզ ասեմ, իմ ելույթում, իմ ելույթի ժամանակ ասացի, գողական այսպես ոնց է կոչվում դա, ռազմորկայի, սխոտկայի ժանրով կասեցվեց դա, եւ դա կասեցվեց, չգիտեմ, ինչ-որ մի բնակարան մավակվեցին, Գագիկ Ծառուկյանին կանչեցին, մանրամասն տեղյակ եմ ինչ են խոսել, քաղաքականության մասին զրո խոսք, սուտ գողական է, պայնյացյաներով կարողացան չեզոք հասնել։ Հիմա
Հաջորդ օրն էր, չէ, ես կարող եմ նույնիսկ օրը ասել, 15 թվական ապրիլի, թե փետրվարի 23, կամ փետրվարի 23, կամ ապրիլի, կա YouTube-ում, կարող եք լսել, ամբողջ այդ, ուրեմն նիստը դիտել, եվ իմ ելույթը լսել, ուղղակի ելույթի ժամանակ լսում եմ, ոգևորված այդ սխոտկայի արդյունքով, հա, որ դրական է եղել և կարողացել ենք ասեստել, մարդիկ ելույթ են ունենում, գովաբանում են Սերժ Սարգսյանին, քննադատում են ընդդիմությանը, որ ընդդիմության պատճառով արտագաղթ թե տնտեսությունը չի զարգանում, սոցիալական կյանքը վատ է, չգիտեմ ինչ է տրամադրությունը, սա է, նա է, ելույթ ունեցա, ասացի, բավական է այս մարդու թևերի տակ ձմերու գդնեք, որտեղ այդ կրապաշտությունը ուղղակի այսպես խեղդում էր իր հոտով, նույնիսկ ասացի, որ երևի մարդկաց մոտ ասում եք, 5000 տարի ո՞նց է հայազգը առանց ձեզ, պարոն Սերժ Սարգսյան, ապրել, և ասացի, որ ինչ որ պահի այդ ձեր պատճառով պահ կգա, որ ձեր այս ձմերու գդնել է թևերի տակ, այս կրապաշտությունը կկործանի և իրեն, և ձեզ, և Հայաստանը, ինչ և մասամբ տեղ ունեցավ, ինչ եմ իմ ասում, Սերժ Սարգսյանը, և ընդհանրապես լիդերներ կան, նրանք պաշտպանվելու խնդիր չեն տեսնում, իրենք իրենց կենսագրությամբ իրենց պաշտպանել են, այդ կրապաշտությունը պետք է մի կողմ դնել, լես վստահ եմ, հիմա այսօրվա ելույթից հետո ինչ որ էլի բաներ կանեմ, բայց հասկացեք, դա ոչ մենակ քաղաքական չի, նաև բարոյական չի, ինքներդ ձեզանով կայացեք, ինքներդ ձեզանով կայացեք, որտեղ դուք խանգարում եք առողջ զարգացումներին։ Իմպիչմենթ վարչապետի և վարչապետի թեկնածուի մասին, ես չգիտեմ ինչքան տևեց իմ խոսքը, գիտեք իմպիչմենթը եթե ինքնանպատակ կլինի, ձեզ պարզ ասեմ, որ դա ուղղակի նորից կլեգիտիմացնի այսօրվա իշխանությանը, այնպես ինչպես արտերտ ընտրությունները, կրկնում եմ, եթե ինքնանպատակ լինի և արդյունք չտա, դա կլեգիտիմացնի և մանավանդ, որ սահմանադրության նորմ է, որ 6 ամիս իրավունք չունենք անդառնալ դրան, այն դեպքում, որ այդ 6 ամիսը կարող է 2 շաբաթից գա կամ 6 օրից գա, հասկանում եք ինչ եմ ասում, դրա համար շատ կշարադատված պետք է լինի, բայց եթե արտահերտ ընտրությունները, որոնք տեղի ունեցան, դա նախաձեռնել էր օրվա իշխանությունը, ինչ ասավ իր նպատակին, նորից լեգիտիմացրեց իրեն, այդպես սրբադասեց Նիկոլ Փաշինյանին, այս դեպքում իրավունք չունի ընդդիմությունը, այդպես ուղղակի քայլանի, հաշվարկ պետք է ճշգրիտ լինի, այո, համանդրական նորմ է, պահանջը, որ պետք է ունենալ վարչապետի թեկնածու, այստեղ նորից պետք է գամ ընդդիմադիրի դաշտ, լսեք, այսքան ժամանակ դու գիտեիք, որ եկել եք խորհրդարան իշխանապողության օրակարգով, դու պարտավոր էիք մտածել այս մասի և արդեն ձեր վարչապետի թեկնածու լիներ, որ արդեն այսպես շրջանառվել ժողովրդի մեջ, որ արդեն այսօր իսկապես կարող եք մենք հնարավորություն ունենալ ներկայացնել, այո, պահանջել իմպիչմենթ անվստահություն վարչապետի, ինչու՞ չեղավ դա, եկեք խոստովանի, որ միջկուսակցական ակասությունների պատճառով, ես այս պահին կարող եմ առնվազն 3 հոգու անուն տալ, որոնց վստահ եմ, եթե հրապարակում հայտարարվի, որ նա է լինելու ընդդիմության վարչապետի թեկնածուն, կփառապատկվի միանգամից հրապարակը, ես անկեղծ եմ ասում, ուղղակի չեմ տա, որովհետև իրենց հետ չեմ պայմանավորվել, որովհետև կան այդ մարդիկ, և շատ կան այդպիսի մարդիկ, ես ասում եմ 3 հոգու, այդ այսքան ժամանակ դուք չգիտեք, որ դա պետք է արվի, թե մի գիշեր պետք է արթնանաք առավոտ ժամը 10-ին գաք հայտարարեք, որ Պողոս Պողոսյանը մեր թեկնածուն, էլ ինչ, մարդկանց ինչի տեղ եք դնում, նույնիսկ 2 տարի շարունակ կարող էինք դրա վրա աշխատել, բայց չէ, կուսակցական ակասություններ կան, այս մեկը այս կուսակցության դուրը չի գալիս, այս մեկը նրա քիմքին արիր չի, հիմա էլ խոսում ենք իմպիչմենթի մասին, էլ ինչ-որ անորոշ ինչ-որ ձևակերպումներ, եղբայր, դուք այսօր պարտավոր եք շրջանառել մեր վարչապետի թեկնածուի անունը, որ եթե այնպես լինի, որ նույնիսկ դրվի և չանցնի, բայց ունենալ այնպիսի վարչապետի թեկնածու կամ վարչապետի այնպիսի թեկնածու, որը նաև պետք է ներկայացնի առանցքային կառավարության առանցքային անդամներին, որ ժողովրդը նաև տեսնի սար ու զուրի տարբերություն կա, հա, սար ու զորի տարբերություն կա այս քայլարածների, տագետների, չտեսների և այս մարդկաց միջև, մենք ունենք հրաշալի ստորագրություն ունեցող քաղաքական գործիչներ, անխոցել իրենց կենսագրությամբ, պրոֆեսիոնալներ, որոնք գիտեն աշխարհի հետ ոնց խոսել և այլն, ինչի հետևից ենք ընկել, կներեք դուք այստեղ լուրջ անելիք ունեք և լուրջ բաստողումը տեղի ունեցել, բոլոր դեպքերում կրկնում եմ, իմպիչմենթ գնալ միայն այն դեպքում, երբ վստահ ես, որ անպայման գոնը 80%-ով հաջողություն գրանցես և արդեն ներկայացրել ես քո վարչապետին, թեկնածուին, շրջանառել ես դրա անունը, ես կարծում եմ նաև պետք է առանցքային նախարարներ ներկայացվեն, որ չամաչեն մարդիկ, ասեն մենք սրանով եկել ենք սրա դեմ պայքարելու, այս գրագետ պրոֆեսիոնալ բարոյական փորձունեցող մարդկանց հետ եկել եք այս տգետների, չտեսների, հայրենիք ծախողների դեմ պայքարելու,
Այդ դեպքում ես կհասկանամ, թե չէ ինքնանպատակ պետք չի անել, չէ լեգիտիմացնենք։ Մի երկու խոսք, ինչ եմ առաջարկում։ Առաջարկում եմ առաջիկայում մի անգամից մարդիկ տեսնեն այդ ղեկավարների ցանկը, ցուցակը։ Կրկնում եմ, դուք եթե դա չեք անում, ուրեմն լրիվ ուրիշ նպատակ եք հետապնդում։ Եթե դուք այսօր չեք ներկայացնում, թե ովքեր է ղեկավարում շարժումը, դուք ուրեմն ուրիշ նպատակ եք հետապնդում։ Անչափ արգում եմ Իշխան Սաղաթելյանին, գիտեք, շատ ազնիվ է ինքը, անում է առավելագույնը ինչ կարող է, բայց ամեն ինչ գցել եք Իշխանի վրա, որ ինչ, հա՞, կողքից էլ մեկ-մեկ գրոտեսկային ձևակերպում են տալիս, թե լիդերը լիդեր չի, էդ ով չի հասկանում ինչ է կատարվում։ Եղբայր, սա ժողովրդական շարժում է, պետք է այդ դելետանտիզմը, հա, մի կողմ դնել, որ գալիս է յուրաքանչյուրի, ինչի մասին ուզում են խոսել, ունիվերսալությունը միշտ քանդում է որևէ շարժում։ Պետք է մարդիկ լինեն, որ հարթակում Երևան ասեն, սա խոսել, օրինակ Վանոն խոսում էր, ասում էր, սա եկել է դուխտա ժողովրդին, Ղարաբաղյան շարժման հետ է կապված։ Չգիտեմ, Վազգեն Մանուկյան խոսում եկել էր ստրատեգիկ խնդիրների մասին պիտի խոսել, Լևոն Տեր-Պետրոսյանը եկել էր, որ օրվա խնդիրները և շատ գեղեցիկ մատուցումներ որ բարձրը։ Չգիտեմ, Ռաֆայելն էր խոսում, մեր գիտնական դոկտոր ակադեմիայի թղթակից անդամ էր, թե ակադեմիկոս էր, խոսում գիտեինք, թե ինչ սպես վերլուծական մտք է տալու, և այլն, գիտեինք ով է գալիս, որպեսզի ժողովրդի էմոցիան գողանա մի քիչ սպես պոպուլիզմով զբաղվի։ Բոլորի ստորագրությունը հստակ էր մարդկանց, և մարդիկ, որ ծափարում էին, գիտեին ինչու համար են ծափարում, ասենք Վանոյին, Վազգենին, Լևոնին և այլն։ Եղբայր, դուք, ահա, սա այ բուպենը, դուք պետք է իմանաք, որ ժողովուրդը պետք է իմանա ում հետևից է գնում։ Իսկ դուք ասում եք, մի քննադատեք շարժման, մի պահանջեք, որ ղեկավարություն Երևան։ Ուրեմն, դա պետք է լինի ապակուսակցական ղեկավարություն, այո, կուսակցության ներկայացուցիչներ պետք է լինեն, բայց նրանք փոքրամասնություն պետք է լինեն այդ թիմի մեջ, որովհետև կրկնում եմ, կուսակցականացնելը ամենակարճ ճանապարհն է ցանկացած շարժում ընդհանրապես պարտություն տանելու համար։ Երկրորդ, չեմ ասում մանրամասը ծրագիր պետք է լինի, չեմ ասում, պետք է այսպես հռչակագրային մի քանի կետեր լինեն, ասենք ինչպես են պատկերացնում Արցախի հարցը։ Իմ հրաշալի ընկեր Իշխան, երբ ասում են Հայաստան Արցախի է վերջ, մտածի, որ բախը գալիս են, ասում են, դու ես իշխանության դերը, և գնացել ես բանակցությունների, ասում են, դու ես կոչով ես եկել իշխանության, հլը բացատրի տեսնեմ Հայաստան Արցախի է վերջ, այդ ինչ ա նշանակում։ Եղբայր, մի քիչ ռեալ պոլիտիկի դիրքը մտցրեք, հրապարակ, հարթակ, մտավոր մարդկանց, ասում են, միջին, միջագրական, ուրեմն մտավոր կարողություն ունեցող մարդը ուզում է հրապարակ, բայց ուզում է լսի ինչ եք ասում, այդպես չի, այդպես չի, կրկնում եմ, ես դիտում եմ, որ այո, Արցախի հարցում առավելագույնս այսօր որ կարող ենք անել, դիվանագիտական պրոֆեսիոնալ մանրակրկիտ աշխատանքի միջոցով կարողանանք օգտվել, որ աշխարհի Արցախի հարցը դեր լուծված չի այս ձևակերպումից, և գոնե սկսնական փուլի համար Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքային ամբողջականության քննիրը դնենք, որտեղ կար և Ադրուտ, և Շուշի, և այլն, բայց դրա համար մեզ դիվանագետներ են պետք, ոչ թե ես Մակունցի կամ են ինչ է Մոսկվայում, այդ աշխարհի գլխավոր մեգապոլիսներում այսօր ակացուցված կերպարներ են ներկայացնում մեր դիվանագիտությունը Վաշինգտոնում և Մոսկվայում, որոնք ուղղակի ակացուցված են, իրենց կենսագրությամբ են ակացուցել իրենք դիվանագիտությանը, որտեղ են աղջիկը ասում էր ներողություն, այդ տիկին ասում էր, որ հիմա արիման իրավ աշխարհ է ընկել, մեկ երկու ամիս առաջ երթում էր, որ Թուրքիան որևէ ուրեմն ձևով չի միանա, չի օգնի Ադրբեջանին, դա իր դիրքորոշումն էր, դրա համար գնացել է դեսպան Ամերիկայում, իսկ Վաղարշակ Արութույանն էլ արդեն մի երեք ամիս առաջ նստած գլուխ էր գովում, ասում էր, մեր օդ այնքան փակված է, այնքան պաշտպանված է, և ղալատ կանեն, որ կունենան մեր նկատմամբ, և սա դարձավ պաշտպանության նախարար, հիմա էլ գնացել է պետք է այդ մեգապոլիսում Մոսկվայում Հայաստանը ներկայացնել։ Այսինքն սրանք հարցեր են, որոնք պետք է, ես դիտում եմ, որ հնարավոր է դա անել, շատ մասնագիտորեն եմ նայում, հաջորդ հարցը, որը համազգային որոշակի ուրեմն համախմբում պետք է լինի, աշխարհում մի այդ օրինակը, ոչ թե երբ Սփյուռքը Հայաստանին օգնում է, պետք է ասի օգնեցի հայրենիքիս, պետք է դա դիտել պարտականություն և դա այսպես արձանագրել, փաստաթուղթ պետք է դարձնել, որը պետք է դառնա գաղափարախոսություն։ Մի առանձին առիթով կխոսեմ այս մասին, չգիտեմ, տարբեր ասոցիացիաներ կարող է առաջացնել, հետևյալների մոտ փայլուն դա իրականացվեց, սկզբից դա դարձավ իշխորտեղ պարտադրանք, առաջարկություն պարտադրանք, հետո դարձավ գաղափարախոսություն, որովհետև հրեան հասկացավ, որ ինքը իր այդ գենետիկ կոդի համար, որ որտեղ գնում է կարողանում է լավ ապրել, լավ աշխատել, լավ գիտելիքներ տալ, իր հրեալիներուն է պարտական։ Այսօր ես հանգամանքների բերումով բոլոր այսպես հիմնական գաղութներում եղել եմ, չեմ տեսել վատ ապրողայի,
Միջինից բարձր են միշտ հայը ապրում։ Եվ իրենք իսկապես դա հայի գեն իրենց մեջ խոսում։ Մենք մեր ավական կերպարը ինտելեկտի ստորագրություն ունի։ Եվ ցանկացած մեկս պետք պարտավոր ենք, պարտական ենք հայ լինելուն։ Մի քիչ գուցե էմոցիա կա ասածիս մեջ, բայց սփյուռքը երբ օգնում է Հայաստանին, օգնություն բառը պետք է անել, ինքը պարտավոր է։ Պարտավոր է օգնել Հայաստանին, մենք պիտի այդ ծրագրի ունենանք, կկոչվի Արարատ, կկոչվի Հայք։ Սրանք ռազմավարական նշանակության շատ դուրջ առանցքային արցեր են, էլի կան արցեր, չեմ ուզում այսօր նաև ժամանակի սղության պատճառով անդրադառնալ, բոլոր դեպքերում ես դիտում եմ, որ այսօր կարող ենք, այս ծանր իրավիճակից դուրս գալ, կարող ենք իսկապես կանգնեցնել բանակցությունները, կրկնում եմ, այդ, գիտեք, սա չեմ կարող չասել, երբ այս Նիկոլ Փաշինյանը գնում է բանակցությունների, այն մի նկար կար, շատ բնորոշող, բնութագրող նկար էր, որպես վախուրած ազիվ մոտենում է, իսկ կարի եվ եսպես ապարտ, առամարական պարկված ժիպիտով նայում է, թե եսով այեք են։ Եթե մի քիչ ավելի հասկանալի լեզվով ասեմ, դա նման է նրան, որ երբ փողոցում մեկին շանց էսն են տալիս, քիթը բերան ջարդում է, նայում է և այլն, հաջորդ օրը գնում է էտո, որ իրան շանց էսն է տվել, ուզում է խոսե հետը, ինչ պիտի ասի, ցավը տանեմ, էլ ինչ ես ուզում, ասա ինչ ուզում ես, կտա մենակ էլ ինչ չծեցես, չմորթես, նա էլ ասում է կամ շալվարը տանի, կամ նայի, դուք ընդեղ ռևանշիստներ ունեք, դու ախոստացել ես, գնա նրանց բռնի շինի, ներողություն, սիրելի հասարակություն, ասում եմ, այն ինչ որ կա իրականում, եւ սա էլ դա է, սրանից ոնց կարելի է սպասել, որ սա կարող է բանակցել, եթե նույնիսկ ոչինչ չփոխվի, պետք է բանակցողը շատ շուտ փոխվի, սրա դեմքին նայողը սրա հետ չի բանակցում, ուղղակի կա առամարի, եթե ուրիշ բան չասեմ, որովհետեւ այս գեներալների, որ բռնել են, այսինքն, տեսեք, Հիտլերի անունը կա, Գեբելսի անունը կա, անուններ կան, որոնք ինքնասպանություն գործեցին, հասկանում եք, սա այդքան արժանապատվություն չունի, ինքը չի գործի ինքնասպանություն, բոլորին սպանել կտա, այսօր անցել է այդ գեներալներին, պետք է ազատվենք սրանից, ես գիտեմ, որ ազատվելու ենք, ոչ թե անուղակի լավատես եմ, գիտեմ, որ սա անբնական կլինի, նի շարունակվի, հույս եմ այդնում, որ իմ ընկերների հետ, ընկերներ, անկարծ չնեղանա, որ ձեզ քննադատական խոսք ասացի, որովհետև վստահ եմ, ինձանից շատ ոչ ոք իրեն վատ չի զգա, որ այս երկոտանի վիժվածքը շարունակի իր գոյությունը ղեկավարի պաշտոնում, չեմ կարծում, որ ինձանից շատ որովում եք, որտև 18 թվականի ապրիլից եմ ասել, որ այս հրեշին չի կարելի իշխանություն տալ, որին պետք է կարողանանք ականջալուր լինել, մի քիչ դուրս գալ կուսակցական ամբիցիաներից, մի քիչ հասկանանք, որ ժողովրդական շարժումը ուրիշ չափանիշներ է պահանջում, հասկանանք, որ պետք է պրոֆեսիոնալները, ոչ թե այդպես դելետանտական, ունիվերսալության ոչով խոսել, այդ պրոֆեսիոնալները կարողանան ժողովրդի հետ բառալ, եւ վստահ եմ, մենք ունենանք աջակցություն։ Բոլոր դեպքերում ես կարծում եմ, մենք հնարավորություն ունենանք նորից առնչվելու, ուզում եմ Անժելային հատուկ շնորհակալություն հայտնել, որ տրամադրեց այս ձևաչափով, որպեսզի առնչվեմ ձեզ հետ, ձեզ լավ տրամադրություն եմ ցանկանում, հավատացեք, որ մենք կանենք, այս թողնենք, հասկանալի է, պարտվել ենք, տրամադրություն չունենք, բայց մենք սարդարաբատներ ենք ունեցել ենք Լեռնային Հայաստան ենք փրկել նժդեհով, ունեցել ենք 88 թվականի շարժում, որը հակացուցված էր այդ պահին, մենք կարող ենք ոտքի կանգնել, մի քիչ կարողանանք հասկանալ, որ մեր սխալների համար պետք է ներողություն խնդրենք, հասկանանք, թե ինչպես պետք է կարողանանք համախմբել ազգին, առավել թե համոզված եմ, որ մենք դուրս գանք այս ծանր, ծանրագույն վիճակից, շնորհակալություն եմ ձեզ։